Բարև ձեզ։ Այսօր մեր հյուրն է ազգային ժողովի նախկին պատգամավոր ուժը հայրենաց կուսակցության նախագահ Տիգրան Արձականյանը։ Բարև ձեզ, պարոն Արձականյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Արձականյան, վերջին շրջանում քաղաքական գործունեությամբ այդքան ակտիվ չեք, ի՞նչն է խնդիրը։ Բայց ինչ մածակ ակտիվ չենք, մենք ամեն օր աշխատում ենք։ Բայց մի քիչ ավելի այն ժամանակվա համեմատ մի քիչ пассивություն կա, ի՞նչն է պատճառը։ Ես пассивություն մեր խմբի մեջ չեմ նկատում։ Գնաց ստացվա, որ չէ, ես մի երկու շաբաթով գնացի գործողման, տարբեր տեղ հանդիպումների, հետո իմ ժամանակը նենց գտա, որ մինչև ես քաղաքապետի ընտրությունների ժամանակ չկարանամ բացակայեմ, գնացի մի քիչ էլ թորնիկներիս այդ ժամանակ անցկացրեցի ու վերադարձա։ Եթե կարևոր գործեր են լինում, ես արդեն միշտ մեր երկրի մեջ աշխատանքները կատարում եմ։ Այո, բավարար։ Պարոն Արձականյան, այս պահին օրինակ Ադրբեջանը սադրանքների անընդհատ դիմում, այստեղ Լաչինի միջանցքն է փակ արդեն ահագին ժամանակ, անկլավների մասով պահանջներ կան, մենք տարածքային ամբողջականություն ենք միմյանց ճանաչում, այսինքն այս ամենը ինչի կարող են բերել և ձեր կուսակցությունը ինչ է մտածում այս առումով։ Մեր կուսակցությունը մտածում է, որ ասեմ ձեզ, ամենօրել ես ելույթի ժամանակ ասում եմ, որ մեր թշնամի հարևանների հետ մենք հիմա ոչ մի խաղաղության պայմանագիր չեն կարող ստորագրել, որովհետև իրենք ոչ մի պայմանագրի կետ այսօր իրենք չեն իրականացնում, ոնց որ բանակցությունների ժամանակ իրենք խոսք են տվել կատարեն։ Առաջինը, մեր գերիներին չեն վերադարձրել։ Երկրորդը, մեր սահմաններից պետք է բոլոր դուրս գան ու Արցախի ճանապարհը պետք է բացվի, մինչև հիմա փակ իրավիճակի մեջ է, այսքան ժամանակ ոչ մի անգամ Ռուսաստանը ելույթ չեր ունեցել, կոչ արել Ադրբեջանին, որ երեք կողմանի պայմանագիրը պետք է իրականացվի շատ շտապ։ Մարիա Զախարովան երկու օր առաջ ելույթ ունեցավ, որ երեք կողմանի պայմանագիրը պետք է շտապ արդեն ուժ ունենա, ինքը գործի, այդ կյանքի ճանապարհը պետք է բացվի, որ մեր արցախցիները կարողանան իրենց կյանքը շարունակեն Հայաստանի հետ։ Արցախում 120,000 քաղաքացի այս պահին, այսպես ասած, պարանային խնդիր ունի, պարանային ապրանքների պակաս կամ հումանիտար խնդիրներ առաջանում։ Դուք որևէ կերպ փորձել եք աջակցել այնտեղ, որևէ աջակցություն ցուցաբերել։ Հիմա ասեմ ձեզ, մենք շատ ենք փորձել որ աջակցենք, բայց մեզ ասել են, որ պետք է սկզբից Ռուսաստանի խաղապաների հրամանատարի հետ պայմանավորվեք։ Ռուսաստանի խաղապաների հրամանատարի հետ մենք դուրս ենք եկել, իրեն հետ խոսել ենք, իրենք ասել են, ձեր կառավարության հետ դու խոսեք, իրանք ձեզ կասեն ոնց պետք է շարժվեք։ Մենք հիմա պետք է այդ խոսակցությունը բարձրացնենք, եթե հիմա լինի մոտակա օրերս արտախորհրդարանական հանդիպում, ես այդ հարթակի մեջ, որ գնում եմ, մասնակցում եմ, պատրաստել եմ իմ հարցերի շարքը, որ բարձրացնեմ, տեսնեմ ինչ ձև կարանք, մենք մեր հայրենակիցներին մենք պիտանի լինենք մի բանով, որ կարողանանք այս ծանր աղետի մեջից դուրս անենք։ Մենք ինչով կարում ենք, գործում ենք, ես կապս էլ պահում եմ մեր Արցախի լավ ընկերների հետ, անուններ չտամ, որտեվ շատերի հետ եմ շփվում ու տեսնում ենք, որ իսկապես վիճակը ծանր է։ Այսօրվա քաղաքականությունը, որ տարվում է մեր Արցախի հանդեպ, այդ շատ տխուր է, որովհետև նոյեմբերի 9-ի պայմանագրի մեջ չկա, որ պետք է Արցախը մտնի Ադրբեջանի կազմի մեջ, արդեն այնտեղ մշակված էր քարտեզ, որ այս քարտեզի համաձայն, պայմանարության համաձայն խաղապաները պետք է հսկեն սահմանները, որ ադրբեջանցիները
նոր սադրանքներ չկատարեն մեր արցախցիների հանդեպ։ Բացի արցախի սահմանների խախտումները, իրենց շատ լկտի են իրենք պահում, մեր Հայաստանի սահմաններն են խախտում, ու սեպտեմբերի 12-ին ոնց որ մտան Եղարքունիքի սկսած մինչև Սյունիքի մարզ, մինչև հիմա եկել են, բնակռվել են, այդ ձևել կարամ ասեմ, որ իրենք ասում են դեմարկացիա, դելիմիտացիա չի կատարվել ռուսները, դրա համար էլ մենք չենք կարող հսկենք ձեր պետական սահմանը։ Դու լավ գիտեք մեր պետական սահմանը որտեղ է։ Ձեր արտաքին գործերի նախարարը Սերգեյ Լավրովը միշտ բարձրացնում է խոսակցություն, ասում է, ոնց պետք է անեք եվրոպացիների հետ, եթե մեկ հետ չեք ուզում համագործակցեք, որ մեր գենշտաբում է գտնվում բոլոր քարտեզները տարբեր տարիների։ Ձեր մոտ է գտնվում, եթե ուզում եք իսկապես որպես երրորդ կողմ խաղաղություն լինի մեր տարածաշրջանում, բերեք այդ քարտեզները, ցույց տվեք ադրբեջանցիներին, մեզ, Եվրոպայի ներկայացուցիչներն էլ թող տեսնեն, որ իսկապես դու ուզում եք մեր տարածքում խաղաղություն լինի, ու խաղաղ պայմաններով մարդիկ կարողանան ապրեն, դուք ձեր քայլը կատարեք, միշտ պայման դնելով ոչի։ Պայման դնում են ու պայմաններն էլ չեն կատարում, խոստված պայմանները կամ հապկի պարտականությունները կատարեք, նոր-նոր պայմաններից խոսեք։ Էտա, դրա համար պետք է մենք բոլոր բանակցությունների ժամանակ ասենք մենք, այս քայլը կատարեցիք, անցնում ենք երկրորդ քայլին, երրորդ քայլին, որ արդյունքը տեսնենք, առանց արդյունք տեսնել մենակ պահանջում են, ասենց ոնց կլինի։ Պարոն Արձականցյան, Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ անկլավներ ենք հանձնելու Արցվաշենի դիմաց, մենք 6 անկլավներ ենք տալիս պլյուս Տիգրան Աշենը Արցվաշենի դիմաց, սրանք ինչի կարող են բերել, բացի անկլավներից մենք նաև այդ դրանց հետ հանձնում ենք միջպետական ճանապարհներ, ինչ կարող է սա դառնալ Հայաստանում։ Այդ մեծ աղետ կբերի, պետք չէ մեր թշնամուն հավատալ, ոչ մի անկլավ էլ պետք չէ հանձնել, մենք պետք է պահանջենք իրենցից, ինչու չենք պահանջում Նախիջևանը։ Նախիջևանը բոլշևիկների Թուրքիայի պահանջով Աթաթուրքի ժամանակ հանձնեցին, Ադրբեջանի կազմի մեջ մտցրեցին, Ադրբեջանի հետ էլ ոչ մի ձևի կապ չի ունեցել ճանապարհային, ինչքան կարացել են մեր պետությունը, սես դրել են, քարտեզը դփոքրա, չէ, հանգիստ կտրել են, կտրտել են, ջավախը առանձնացրեցին, արևմտյան Հայաստանը այսօր գտնվում է Թուրքիայի իշխանության ղեկավարության տակ, բայց կարգավիճակ չկա, բայց մենք հույս ունենք, հաստատ մի օր կգա, թող թուրքերն էլ լսեն, որ մենք մեր երկրին տեր կկանգնենք հաստատ, իրենց սերունդը այսօր ձգտում է հասնի իրենց պապենական հողերին ու կհասնի հաստատ։ Մենք պետք է պահանջող լինենք, ոչ թե մենակ մտածենք ինչը տանք, սրանց հետ խաղաղության պայմանագիր կնքենք։ Հավատացեք, ինչ տանք, իրանք ավելինը կուզեն, ավելինը կպահանջեն, որտև պատերազմից հետո պարտված իշխանությունը, որ եկավ նորից ընտրությունների, հաղթեց, հիմա դրանք իր ձևուզում են, խոսում են մեր այսօրվա իշխանության հետ, իրենց են հաղթանակի բոլոր ստացած փառքը դնում են այսօր այս խաղաղության պայմանագրի մեջ ու պահանջում են անկլավներ, տարածքներ, պետական ճանապարհներ, նոր միջանցքներ, այտենց ոնց կլինի։ Մենք պետք է ինչքան կարանք այսօր մեր երկրի մեջ հզորանանք, միանանք, կուսակցություն չխաղանք, կանգնենք մեր պետության կողքը, ով կուսակցության մեջ ինքը իրեն լիդեր է զգում, ուրեմն իրեն մեջ պետականություն կա, թող գա իրա պետականությունը ներդնի պետության վրա, այսօր
հավաքվենք իրար հետ, նստենք մի հատ կլոր սեղանի շուրջ, լուրջ առաջարկներ տանք այսօրվա իշխանությանը, որ կարողանանք այս ցանր իրավիճակի մեջ մեր պետությունը անենք։ Թե չէ ամ մեկը պետք է գնա տարբեր արտակներից խոսա, ես եմ, կամ տարբեր երկրներ գնան ելույթ ունենան տարբեր սենատի անդամների հետ հանդիպումներ անեն, ցույց տան։ Եկեք չմոռանանք, որ սկզբից մենք պետք է ներսում ուժեղանանք։ Քանի անգամ պետք է ասեմ։ Մինչև ներսում չուժեղացար, չզորացար, ճիշտ քաղաքականություն չվարեցիր, ոչ մի քաղաքական ուժեր քեզ չեն միանա ու չեն լսի։ Էդ է իմ ասածը։ Լավ, վերադառնանք ձեր կուսակցության գործունեությանը։ Նիկոլ Փաշինյանի հետ բարբերաբար արտախորհրդանական հանդիպումներ էի ունենում, այս ֆորմատը դեռևս շարունակվում է, թե ոչ։ Չեն ասե, որ չի շարունակվում, ես դες բան չեմ լսե, ասեմ, որ ինքը արդյունավետ է հանդիպումները, եթե շատ մարդիկ քննադատում են, թող մի հատ մտածեն, ինչի համար են քննադատում, եթե ես քննում եմ, մեր պետության համար լավ առաջարկներ եմ ներկայացնում, հետո որ ինչը կատարվում է, որ այսօր մեր օգուտ չի տալու մեր պետությանը, մենք այդ բոլոր խոսակցությունները բարձրացնում ենք, ոչ թե կանգնում ենք հրապարակի կենտրոնում գորգռոցները սկսում ասում, որ մեզ մենակ լսի փողոցի ժողովուրդը, այլ այսօրվա իշխանությունը չի լսում, ավելի լավ է մասնակցես, քաղաքագիր ձևով ներկայացնես, որ կարողանաս արդյունք ստանաս։ Ինչ առաջարկներ եք դուք ներկայացրել եւ արդյոք Նիկոլ Փաշինյան դրանք ընդունել է, թե ոչ։ Ես շատ առաջարկներ եմ ներկայացրել, ասեմ ձեզ, հիմա կա արդյունքներ, հիմա չեմ ուզում ես այստեղ բարձրացնել ու ես առաջարկել եմ ներկայացրել ամենավերջին, որ առանձին հանդիպում ենք ունեցել, որ քաղաքական վեկտորի փոփոխություն կատարվի, մենք այսօր շատ չխորանանք արևմուտքի վրա։ Ես սկզբից մենք մեր պետության, մեր հայրենիքի ներսում հզորանանք, նոր սկսենք դրսի քաղաքական տարբեր հարթակների հետ, պետությունների ղեկավարների հետ տարբեր ձևի բանակցություններ անենք։ Մինչև մենք ներսում չհզորանանք, հավատացեք, մենք որ գնանք խեղճացած, խոսենք ու պահանջենք, միշտ օգնություն ուզենք, դա արդյունք չի տա։ Իրանք կմտածեն, իրանք մեզանից ինչ ունեն ուզելու այդ բանակցությունների ժամանակ, ինչ օգուտ ունեն մեզանից։ Եթե մեզանից օգուտ չկա, կտեսնեն ինչ կարան ստանան հակառակ կողմից։ Հակառակ կողմն էլ այսօր շատ հնարավորություններ ունի աշխարհում էներգետիկ ռեսուրսների կրիզիս է, Ադրբեջանն էլ այսօր հարուստ է գազ, նեֆտամթերք ու իրանց հետ լեզու գտնում են, որովհետև այսօր դրա պահանջը մեծ է, իրանք էլ ինչքան մեղավոր են, մարդիկ կուրացել են տարբեր երկրների ղեկավարներ, չեն տեսնում, որ սրանք հանցագործ են, պետական հանցագործ են, մարդկության դեմ կատարող այսօր ամենամեծ, ասեմ, սխալը, այն թշնամական, իսկ ասեմ, իրանք ոչ մի բանի պիտանի չեն այսօր քաղաքականության մեջ, իրանց որ կարողանաս ասես, իրանք առողջ են քաղաքականության մեջ ճիշտ ձևի բանակցությունների։ Այս մարդկանցը մենակ օգտագործում են, բոլորն էլ գիտեն, որ ադրբեջանցիները մեղավոր են այսօր, որ շրջափակման մեջ են, ենթարկե 120 հազարից ավել քաղաքացիներ մեր հայրենակիցներին, պարինային մեծ խնդիր կա, բժշկական մեծ խնդիր կա օգնության, երկրորդ գենոցիդն են սարքում, ասում եմ աշխարհը կուրացել է, շահի համար են մենակ մտածում, մենակ շահի, այն մարդու իրավունքների պաշտպանողները ո՞ր են, մենակ ծանր հիվանդներին կարմիր խաչը տանա, բուժման բերա, էտա։
Պետք է հիվանդ, պետք է հիվանդանան նոր օգնեն, պետք է մահամերձ լինեն նոր օգնեն, այդ իրավիճակի մեջ են գտնվում. Այդ պետք է ասես դու տարբեր երկրի ղեկավարներին, որ ճիշտ քայլերի դիմեն, Հագայի դատարանը իրեն որոշումները տվեց, ինչու չեն կատարում. Այսօր պետք է արդեն Ադրբեջանի պետության հաշիվների վրա կալանք դրվեր, իշխանության բոլոր նախարարների վրա, գործարարների հաշիվների վրա պետք է կալանք դրվեր, առանց պատժամիջոցների ոչ մի բանի չես հասնի, իրանք պետք է զգան, չէ, որ իրանք հանցանք են գործել, այդ հանցանքի պատասխանը պետք է տան, հանցագործություն է, չէ, լուծումը ո՞րն է, դրա լուծումը պետք է պատժես այդ մարդկանց պետությանը, որ իրանք իրանց կաշվի վրա զգան, որ այդ քայլերը կատարեն, որ Հագայի դատարանի պատասխանը տան իրանք։ Նիկոլ Փաշինյանը նաև ազգային ժողովում նշել էր, որ Հայաստանը արդեն այդքան ժամանակ 30 տարվա պետություն է, բայց չունի կադաստրի վկայական։ Իրոք Հայաստանը չունի կադաստրի վկայական, եւ եթե չունի, մենք ինչպես են 30 տարի ապրել այստեղ։ Ճիշտ ասած, ես չգիտեմ, կադաստրի վկայականը ո՞րն է գնա։ Եթե մենք պետություն ենք, պետք է ունենանք մենք պետական սահմաններ, պետական սահմանների չափը մենք իմանանք, որտեղ է մեր սահմանները սկսում ու վերջանում, ու մեր պետության հողը, ջուրը, դա մեր պետության արդեն մեր ժողովրդի սեփականությունն է։ Վկայականը ես առաջ անգամ եմ ճիշտ ասած լսում, վկայական հենց մեկին էլ պետք է մենք վկայական ցույց տանք, ես չգիտեմ։ Դե փաստացի Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, որ մենք չունենք կադաստրի վկայական, որ մենք ճանաչում ենք Հայաստանը մեր պետության սահմաններով։ Կադաստրը մեր պետության, մեր իշխանության բաժիններից մեկն է, չէ՞։ Հա, կադաստրին ասեք, թող գրա տա, ինչ ա եղել։ Չունենք, ասեք, թող գրեն տան։ Մենակ ՄԱԿ-ը ճանաչում է 100-ից ավելի երկրների, այսպես ասած, տարածքները, ու դա թվում նաև Հայաստանին, սա էս ճանաչել է ՄԱԿ-ի ցեփաստաթուղթ, չէ՞։ ՄԱԿ-ը ճանաչել է մեր առանձին, որպես առանձին պետություն ճանաչել է արդեն խորհրդային պետությունը, որ արդեն քանդվել էր։ Քանդվել էր։ Չկար։ Ճանաչել են, շուտվանից են ճանաչել։ 92 թվականից։ Սա, եթե ՄԱԿ-ը ճանաչում է, նշանակում է, որ պետություն ենք եւ վերջ, այսպես ասած, ի՞նչ կադաստրի թղթի մասին է դեպքում խոսքը։ Ճիշտ ասած, ես չեմ կարող իրավաբանական ճիշտ տեղ տամ իմ լրիվ կարծիքը, պետք է մի հատ դի քննարկվի, իմ մասնագիտությամբ կարամ ճիշտ, եթե համապատասխանի ասեմ։ Ինքը ուղղակի ուզում եմ հարցնել, ըստ ձեզ ով պետք է տար այդ կադաստրի վկայականի, ալևը պետք է տար, ու մենք էլ սենց նստած սպասում ենք, որ կադաստրի թող ունենանք։ Բայց ինչի ակարակը չենք ուզում, մենք ալևը թող մի հատ իրանց կադաստրի տեղեկանքը մի հատ ցույց տա, ինչ ունեն իրանք, որտեղ է իրանց սահմանները վերջանում, որտեղից է սկսվում իրանց պետությունը, երբ հաստես ստեղծվի իրանց պետությունը։ Այսինքն այդ կարևոր նետա, երբ են դարձել իրանց պետություն, ում օգնության միջոցով։ Հետո Ալիևին որ լսես, լրիվ Հայաստանը այսօր Ադրբեջանը, ու ամենավատ էնա, որ բոլոր աշխարհին ստում է ինքը, որ ասում է Սևանը Ադրբեջանը, Երևանը Ադրբեջանը, այդ Հայաստանը որտեղ է, քանի հազար տարվա պատմություն ունի Հայաստանը։ Ըստ ցեզ, պարոն Արձականյան, Նիկոլ Փաշինյանը այդպիսի հայտարարություններով չի, այսպես ասած, ստիպում Ադրբեջանին ավելի շատ սադրանքների դիմել, քանի որ ասում ենք, մենք չունենք փաստաթուղթ, իրենք էլ ասում են, դե չունենք, մենք ենք դերը, այսպես ասած։ Գիտեք, ես չեմ կարա հիմա այդ ձեր հարցին պատասխանեմ, որ ինքը սադրանքների փորձում իրեն ասածներով ենթարկի, բայց մենք պետք է նաց, ես ձեզ ասեմ, մենք պետք է ամենակարևորը, եթե իրանք սադրանքի են ենթարկում, մեր սահմանների կանգնած մեր տղաներին կրակում են, կրակ են բարձրացնում, կրակում են տարբեր չափերի տրամադրությունների զենք զինամը թերքով հարձակվում են մեր այսօրվա զինվորների վրա, կամավորների վրա, գյուղացիների վրա, գյուղ տեխնիկայի վրա, ոչ են թողում աշխատեն, արդեն
մենք պետք է, ես ասեմ, նույն կրկնակի անգամ ավել մենք պատասխանենք, որ թես պատերազմի եմ տանում, իրենք ցույց են տալում, որ իրենք իշխում են մեզ, բայց դա չպետք է թողենք, պետք է մենք պատասխանենք, որ իրենք չկրկնեն, մինչև իրենց քթին չտաս, իրենց գլխի մեջ չի մտնի այդ ձևը, ոնց կլի բարսանաս բաքսյորսկի ռինգ, ահ քեզ խփեն, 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 դու չպատասխանես, նույն բանն է, դու պետք է ցույց տաս, որ դու էլ ես կարում համ պաշտպանվես, համ պատասխանես, մենակ պաշտպանվելով չի լինելու, իրանք հարձակվում են, մենք պաշտպանվում ենք, գնում ենք հետ, էլի մտնում են, էլի հարձակվում են, էլի մենք պաշտպանվում ենք, ոնց կլինի, ես գիտեմ, որ մենք խիզախ զինվորներ ունենք, խիզախ հայրենակից սպաներ ունենք, փորձ ունեցող լավ հայրենակից տղեկ ունենք, բոլորը իրար հետ մենք կարանք ամեն ինչին հաղթենք, եթե ճիշտ մոտենանք, մենք պետք է ոչ մի անգամ թույլ տեղ չշտանք, առանց վարսկանների Սիրիայի, առանց Թուրքիայի օգնության, առանց Բելարուսիայի զենք զինամթերքի օգնության, առանց Ուկրաինայի զենք զինամթերքի օգնության, առանց Ռուսաստանի տված ավելի ժամանակակից զենք զինամթերքի օգնության, առանց Իսրայելի բանակի օգնության, ադրբեջանցին կարար մեզի հաղթեր, այդպես բան որտեղ է գրած, տեսած, ասած, այդպես բան չկա, այն որ հիմա ինքը դրել է զինվորականի հագուստը մարդու կնիք, հագնում են, գնում են տարբեր տեղ, իրանք նկարվում են, ցույց են տալում իրանցը, այն 30 տարի առաջ, որ պատերազմը սկսվել էր, դու որտեղ էիր, ինչու այն ժամանակ կնոջդ հետ այդ ժամանակ էլ ամուսնացած եք, չէիք գալիս պատերազմի դաշտ ձեր հայրենիքը պաշտպանեիք, ոնց որ զաքսավորվան Թուրքիայի հետ, այդենց էլ սկսեցին իրանքը զորանալ, իրանց բայրակտարները տվեցին, էդի պատերազմ չի,